Արգեկոնը թրոմ բեպիսկ, իվրի կաղղսանի ես առաջոյուլ է բրիվի սիվրձը վինտաժորին, իվտեպի դա սայն տերսը տեկորեպի աղմովաչինեց մեպ զուպալաշույլ է պիս կուչազըն դեպար է, մաղազիա կինգենտ այիշի, ռոմելից ձալիանց նար շվիտ կարեմոշի դամթուալի էր է բելս դա ասեպտքոտ կպիգոլ սելոտ է բավեշին թայիմից մովի տեսուստատի միստույս, ռոմ այս սիրցեց արմոգիտ գինետ, ռոմ բելմած դանվիլած չտաբեջրլեպիս կոչ դամթովա։ Հիրատ մոգզավորով ամերիկաշի է, հատոմ էրդերդ մոգզավորով իստրոսկ մետը չեմց մեկովարս գագուշտայի դիարով գագուկ էթեպինը մաղազի է թպիլիշ, տանսաց մլիս, թպիլիսի զոգատատ կաջերեպուլի է Սամոսիս մաղազիտ Ես արիս դետիս շեմոք մետեպա, թավիտան բոլոմ դես արդոտ ագրով էպս նիվտեպս, ձվելուման նիվտեպս դա մեր ես ես խատսխա դանիշնուլավի տիղեն էպս մագալիտատ այս անգելոզից։ Եգի ու ես ավիզիտո բարատեպից, ռոմելից սունամս խութեպիս գանարի շեկմիլի, խելունակ էթի է թավիտան բոլոմ դետա արիս ավիզիտո բարատեպից, եց մի պիկրետրոր աղացա գանսխովապուրի արդագոյ բեջ տավ սիտղոզը չ Ալպեր չամտանիլի արիս ամերիկի շերթեպուլի շտատեպիտան, արմատ գենիլի արի վերավոնգի, Կոնրադ լովուրենի, Մայկլ Կորսի։ Չոյ մեկոբարի ռոմերց պարտնիորի ասեղ բիզնեսի արիս էինի կինգի, ես միսի գուարիա, դե այ արի չոյմի սախելիս ինիցիալի իրինոլս պիրուելի ասոտր, աղացները Հուշա գիձլի է մաչու են ու այի ռոմելի շեից լեպա, իսհետի ռոմելից կարթոլ մորդ մարելոս ուպամոյեց ոնելա, իկնեպա միստիս ուծխո, դար ազե շեից լեպա ամմաղազեշրով գավակատը տարջոյային սարջոյու վերավոնգիս կամա։ Գարդը կալի Սամոսինսը չու են թենց արմատ գենիլի արիս բավուշույս Սամոսից, ձիրի թատատ գոլոզ է ծնոբիլի բրենդեպի արիսկ արտերսի, Children's Places, դա ոշկոշիս։ Ասիկի բավուշիս Սամոսից ձալիան մրավոլ պերովանի կոտխիտ գոգս, ծարմըտ գենիլի դացղեպուլ միտքոտ բոդե բիտան ջինսի, զետա, գոգս ասև է սացուրավ ակսեսուար է բիմ, ագատա սացուրավ ժիլետի, չուստ է բիպ իր սախոցի դա։ Ելա պրիս աղմոչեն է շեից լեմ է ամաղանցի եշի, այս արիս մեն գոպրեպը թուր մեն ունը գավգինոտ, դե շենտեք գզավրովիս պրոցեսի, թու դա գջերտեկա, իմ սակորդան մողա թասոտրամ էլից թանի գինդարությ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  Արմընդ գենիլի արիս բեցի ջոնսիս, իվ մեիդենիս կորսիս, Արմընդ գենիլի արիս ասև են նային վեստիս պեղսաց մելաբի, գվակուս բավշույս ուլդ նեվիս դա չեմպիոնիս սպորտուլի պեղսաց մելի, գվակուս ասև եմ սխատի պիս ակսեսուարեպիր, ոգորից արիս մագայց էտ That's
ძალიან დიდი მადლობა მასპინძლობისთვის, მადლობა იმისთვის, რომ მოგვეცი საშუალება პირადად მე და Fashion Times კამერას, რომელმაც ძალიან საინტერესო სივრცე გადაიღო და გისურვებთ, რომ ასეთივე საინტერესო სტუმრები ძალიან ბევრი ყოფილიყვნენ და ქონოდეს წინსვლა შენ საქმიანობაში, რომელიც წამოიწყე. ძალიან დიდი მადლობა, პირიქით დიდი მადლობა თქვენ მობრძანებისთვის, სტუმრობისთვის და